Մայիսի 1, աշխատանքի տոն, աշխատանքի օր։ Գարնան եւ աշխատանքի տոն։ Աշխատավորների եւ համերաշխության միջազգային օր։ Աշխարհի տարբեր երկրներում եւ տարածքներում նշվում էր մայիսի 1-ին կամ մայիսի առաջին երկուշաբթի օրը։ Ինչ չեմ հիշել, շատ լավ կհիշեմ։ Դե մայիսի 1-ին թեզ է շուրիր, դերոշակ, շարիկ, կուրախանայինք, հագնեինք, կապեինք, գայինք շրջան։ Մարդաշատ, ոչ հոգս կար, ոչ բան կար, շատ հաճելի էր մայիսի 1-ը ուղղակի։ Հիմի մայիսի 1-ը ինչպես, հեչ հայտնի չի, այդ մայիսի 1-ը, հեչ, ինչ մայիսի 1 հայտնի։ Իսկ հետագայում արդեն մայիսի 1-ը մեզ համար ուրց էլի տոն էր, թե հավաքվեինք կանգերներով, անպայման գառը ուտբիջդի, բարդադիր էր էդիկ, որ մայիսի 1-ին մենք կարճուտեինք, դիք սուտ կելիր։ Այսօր է իմիջիայլոց գառուտելու նպատակ կա։ Պետք է նորից նայեք։ Հա, հիշ, հա։ Նույն ընկերներով։ Հա։ Նույն ընկերներով, մենք շատ հին ընկերություն ենք, իմիջիայլոց։ Հա։ Ինչ ասեմ։ Ցանկանամ ձեզի լավ տրամադրություն, հաճելի անցնի այսօրվա օրը ձեզի համար։ Դե մեկ է այսպես մի բանում կար։ Իմ պապը սկսեր մայիսի 1-ին ինձ ձերի որ եղանակ կելնի։ Սաղ ամիսը այդպես կերթա եղանակը։ Հիմա առավոտ ծեքին երել եմ, կայ եմ վիր, կայ եմ բոլորս, կայ եմ, ինչ եղել որ լավ էլի եղանակը։ Դե եղանակն որ լավ կելնի, տրամադրություն դե կբանցրել նա։ Այսօր մայիսի 1-ը չի նշվում, ու այն դարձել է հաճելի ու անմոռաց հուշ, որը տարիների ընթացքում կվերանա։ Հենց սա է պատճառը, որ տարեցները ափսոսանքով ու երանելությամբ են խոսում այս մասին։ Մայիսի 1-ը շատ լավ օր է, պարատ, ապա չեմ անցել, առաջավոր 5 հատ մեդալյոս ունեմ ես։ Այսինքն ամենալավն է, դոր համար պտտցնեմ։ Մայիսի 1-ին է, հիմի պարատ չկա, առաջ կար, առաջ ժողովուրդը ուրախ էր, կյանքն է լավն էր, հիմա չէ, հիմա շատ դժվարին է ապրելակերպը։ Մայիսյան այս պայծառ օրը նշվում էր նաև մեր քաղաքում, ու այն մեծահասակների հուշերում մնացել է որպես ամենալավ ու ամենակարևոր տոներից մեկը։ Հոծ շքերթներ, պաստառներ, օդապարիկներ ու ամենակարևորը՝ պայծառ ու ջերմ ժպիտներ։ Այսօր այն դարձել է հաճելի հիշողություն։